Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այժմ կապ ենք հաստատել Արցախ, Արցախի արդարություն կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ Բայց ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Հակոբյան, թերևս այս արտակարգ հաղորդումը Արցախում ինչ իրավիճակ է և ընդհանրապես ինչ են մտածում մարդիկ այս մասին, որը արդեն մի քանի օր է զարգանում է Արցախում։ Ներկա պահին Արցախում հարաբերական անդոր է, նախորդ 3 օրերի լարվածությունը կարծես թե մեղմացել է, եւ ներկայումս ըստ պաշտոնական հաղորդագրության շփման գծում որևիցե շարժ չկա, որևիցե արտարոց իրավիճակ չկա։ Իսկ Արցախում բնակվող ժողովրդին կարծես թե դա արդեն դարձել է օրինաչափ, որ ժամանակ առ ժամանակ թշնամին պետք է դիմի սադրանքների, պետք է լինի նախահարցակ, ամեն ինչ ստեղծի, ամեն ինչ անի, որպեսզի ստեղծի այնպիսի իրավիճակ, որ բնականոն ապրելը հնարավոր չլինի։ Սակայն ելեմ կրկնում, Արցախցու համար սա նորություն չէր, եւ Արցախում բնակվող յուրաքանչյուր քաղաքացի կարծես արդեն պատրաստ էր սրան։ Պարոն Հակոբյան, այսօր արդեն օգոստոսի 5-ն է եւ թերևս դուք գտնվում եք Արցախում, հետաքրքիր է թե ինչ նոր զարգացումներ կան այս պահին Արցախում, Ստեփանակերտում։ Որպես այդպիսին հիմնական հարցը, որ այսօր հուզում է բնակիչներին, դա Արցախը Հայաստանին կապող այդ միջանցքի հարցերն են, որոնք իրարամերժ այսպիսի ինֆորմացիաներ են գալիս։ Նախ ինֆորմացիա տարածվեց, որ այն պետք է օգոստոս ամսվա մեջ ազատվի, այնուհետև Նիկոլ Փաշինյանը իր երեկվա կառավարության նիստում սկսեց խոսել այն մասին, որ դեռևս որևիցե ճանապարհի մասին խոսք գնալ չկա, եւ Արցախում բնակվողները որոշակի անհանգստացած են այս հարցերի շուրջ կապված, որովհետև սա կարևորագույն հարց է Արցախում ապրողի համար։ Մենք բազմաթիվ անգամ նշել ենք, որ ամենակարևոր հարցերից մեկը Արցախի հետագա գոյության համար դա Մայր Հայաստանի հետ անխափան ազատ ցամաքային կապն է, որը Ադրբեջանի կողմը ամենքերպ շահարկում է, եւ ցավոք սրտի հայաստանյան իշխանությունները հանդիսանալով այդ երկրագում հայտարարության կողմ կարծես թե հագուստ պատշաճ չեն վերաբերվում այն իսկ հայտարարությանը, որի տակ իրենց ստորագրությունն է, որովհետեւ տարի ու կես անց հանկարծ Երևանից նոր իրենք հիշեցին եւ սկսեցին խոսել այդ ճանապարհի լինելու, ինչպես լինելու հարցերի շուրջ։ Իսկ իրականությունը այն է, որ արդեն մենք տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը ինչ որ ճանապարհ է պատրաստել, որին էլ եւ հղում է անում, որ սա է լինելու այն այլընտրանքային երթուղին, որի մասին խոսքը գնում է հայտարարության մեջ 6-րդ կետով նշված ճանապարհի մասով։ Մենք բազմաթիվ անգամ ասել ենք, որ այն նոր երթուղին, որը որ պետք է կառուցվի, դա ըստ այդ հայտարարության, դա Լաչինի միջանցքում գտնվող այլ երթուղի մասին է խոսքը, այլ ոչ թե Լաչինի միջանցքից դուրս աշխարհագրորեն մեկ այլ ճանապարհի մասին, որտեղ ամեն անգամ հղում է արվում ադրբեջանական կողմից, որ նոր ճանապարհ, նոր ճանապարհ։ Սակայն մենք գտնում ենք, որ դա պետք է լինի միջանցքային տրամաբանությամբ, իսկ միջանցքային իրավական ռեժիմը տարբերվում է ուղղակի ճանապարից։ Եվ այսօր այսպիսի իրավիճակում է գտնվում Արցախի ժողովուրդը, որ չի հասկանում, թե վերջի վերջո ինչ է լինելու իր հետագան, ինչ ցամաքային կապով ենք մենք կապված լինելու Հայաստանի հետ։ Պարոն Հակոբյան, իսկ Ադրբեջանի առաջարկած այդ այլընտրանքային ճանապարհը ինչ վտանգներ է պարունակում իր մեջ։ Ամբողջ էությունը կրկնում եմ, նորից կայանում է նրանում, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթով 6-րդ կետով սահմանվում է, որ Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապում է ցամաքային ճանապարհով, որը գտնվում է Լաչինի միջանցքում,
իսկ միջանցքը դա միայն ճանապարհ չի ընդհանրում, միջանցքը այլ իրավական ռեժիմ է, որը գործում է նաև հիմա, այսինքն այդ միջանցքում վերահսկողությունը եւ պատկանելիությունը վերաբերվում է ռուս խաղաղապահներին, եւ ինչպես գիտեք, 5 կիլոմետրանոց լայնությամբ այդ միջանցքում իրավունք չունեն ադրբեջանցիները ունենալ որևիցե զինված մարդ, եւ այդ ամբողջ վերահսկողությունը դրված է ռուս խաղաղապահների տիրապետության տակ։ Հիմա երբ որ մենք խոսում ենք նոր ճանապարից, ապա մենք հրաժարվում ենք այդ միջանցքային տրամաբանությունից, որովհետև ճանապարհը դա դեռևս միջանցք չէ։ Միջանցքը դա ունի որոշակի լայնություն, որոշակի կոորդինատներ, որտեղով անցնում են որոշակի կոմունիկացիաներ, միջանցքով անցնում է նաև երթևեկելի ճանապարհը։ Եվ այդ 6-րդ կետում խոսվում է ոչ թե այն ճանապարհի մասին, այլ խոսվում է Լաչինի միջանցքում պատրաստվող նոր երթուղու մասին, որպիսի կարողանան այն հատվածները, որտեղ հայկական եւ ադրբեջանական ուժերը երթևեկելու ժամանակ միգուցե եւ փաչվեն իրար հետ, կարողանան շրջանցել, ասենք օրինակ Շուշին կամ Բերձոր քաղաքը։ Ուստի մենք գտնում ենք, որ որևիցե ճանապարհ, որը չունի միջանցքային միջանցքի մեջ չի, Լաչինի միջանցքի մեջ չի, կամ ծայրահեղ դեպքում նոր համաձայնագրով, նոր հայտարարությամբ այդ ճանապարհին չի տրվում միջանցքի կարգավիճակ, դա պետք է անընդունելի լինի հայկական կողմի համար։ Պարոն Հակոբյան, այս պահին համացանցում բավականին շատ ինֆորմացիա տեղակայված, եւ ապա տեղեկատվություն, եւ իրական ռեալ տեղեկատվություն, նաեւ կար հետեւյալ ինֆորմացիան, որ խոսվում է այն մասին, որ Բերձորի բնակիչները պետք է մինչեւ սեպտեմբեր լքեն իրենց տները, կա նման ինֆորմացիա, արդյոք որքանով է սա ճիշտ։ Ամբողջ խնդիրը նրանում է, թե ինչպիսի հանգուցալուծում կունենա այս միջանցքի եւ ճանապարհի հարցը, որովհետև ինչպես մենք գիտենք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Բերձորում, Աղավնոյում եւ Սունց գյուղում մեր ազգակիցները կարողացան ապրել ոչ միայն նրա պատճառով, որ իրենք դա իրենց հայրենիքներ եւ նրանք ցանկանում էին այնտեղ ապրել, այլ նաեւ այն պատճառով, որ այդ բնակավայրերը գտնվում են Լաչինի միջանցքի մեջ, եւ այստեղ ադրբեջանական կողմ, զինված կողմ չկար, այդ պատճառով մեր հայրենակիցները ռուս խաղապահների հսկողության տակ կարողանում էին ապրել։ Հիմա եթե նոր ճանապարհը խախտի այդ միջանցքային տրամաբանությունը, ապա արդեն խնդիր է առաջանալու մեր հայրենակիցների բնակվել չբնակվելու մեջ։ Ուստի մենք պետք է այնպես անենք, որ նոր երթուղին չշրջանցի Լաչինի միջանցքը, որպեսզի այդ բնակավայրերը պահպանեն իրենց կարգավիճակը այնպիսին, ինչպես կար այս 1.5 տարի, եւ մեր բնակիչները, մեր ազգակիցները կարողանան շարունակել այնտեղ բնակվել։ Կարծում եմ, որ դեռևս այդ քննարկումների արդյունքում պարզ կլինի, թե ինչ է սպասվում։ Պարոն Հակոբյան, իսկ այս ամենի վերաբերյալ ինչ է անում Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը, ինչ քայլեր են ձեռնարկվում։ Արցախի Հանրապետության իշխանությունները արդեն փետրվար ամսից այս տարվա այս ճանապարհային քարտեզների քննարկումների մեջ էին, եւ մենք մեր քաղաքական ուժը նույնպես մասնակցել էր այդ քննարկումներին, եւ ամեն անգամ մենք մեր դիրքորոշումը եղել է այն, որ այդ ճանապարհը չպետք է դուրս լինի Լաչինի միջանցքից, եւ որոշակի քննարկումներ, նույնիսկ որոշակի աշխատանքներ իրականացվել է։ Շատ զարմանալի է Հայաստանի իշխանությունների վարքագիծը, երբ դեռևս մի 10 օր առաջ, ես հիմա կոնկրետ օրը չեմ հիշում, երբ ինքնաասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Բերձորի, Ծաղավնոյից եւ Սուրս գյուղից պետք է բնակիչները դուրս գան, որովհետեւ դա լղիմի սահմանից դուրս է եւ դա սահմանված է նոյեմբերի 9-ի հայտարարությունով, եւ ի զարմանս մեզ 3 Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ արդեն հայտարարում է, որ որևիցե ճանապարհի նախագիծ չկա,
որևիցե բան հաշվարկված չի, դեռևս պարզ չի, և այդ ճանապարհը պետք է լինի Լաչինի միջանցքով անցնի, և կարծես թե այնպիսի տպավորություն է, որ երբ որ հասել է հարցը արդեն տեղափոխվելու նոր ճանապարհ, Հայաստանի իշխանությունները փորձում են պատասխանատվությունը իրենց վրայից վերցնելու և բարդելու մեկ այլ կողմի վրա, որովհետև խոսում են մի բանի անթույլատվությունից, երբ որ գրեթե 10 օր առաջ իրենք խոսում են, որ դա արդեն կայացած իրողություն է։ Ուստի Հայաստանյան իշխանությունները, ինչպես միշտ, փնտրում են մեղավորներ, և այդ մեղավորներից կարող են լինել բոլորը, բացի իրենցից։ Պարոն Հակոբյան, նաև խոսվում է այն մասին, որ որոշակի բարձունքներ են գրանվել ադրբեջանական ուժերի կողմից, արդյոք ինչ մասնակցություն կարող են ունենալ սրան խաղապահ զինվորները, քանի որ նրանք են չէ այժմ վերահսկում խաղաղություն Արցախում։ Ես պետք է ասեմ, որ 3-4 օր շարունակ Արցախի պաշտպանության բանակի մարտիկները բարձր մակարդակով իրականացրեցին իրենց պարտականությունները և գրեթե 100%-ով լուծել են իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Իհարկե, իդրբախտություն մեզ մենք ունեցանք 2-0 և ունենք 19 վիրավորներ, սակայն մեր պաշտպանության բանակը, մեր մարտիկները, որոնց մասին բազմաթիվ անգամ նույն Հայաստանյան իշխանությունները նշում էին, որ նրանք թույլ են, վախկոտ են, թողեցին փախան, մեր զինվորները Արցախում ցույց տվեցին, թե ինչպիսի հզոր կամքի և ուժի տեր են, և այս 3-4 օրվա ընթացքում ունեցած այս լարվածության ընթացքում որևիցե դիրքային տեղաշարժ տեղի չունեցել և որևիցե զիջում հայկական կողմից չի եղել։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ գրագետ հայրենասեր ղեկավարման և առաջնորդների պարագայում որևիցե մի ադրբեջանական խաժամուշ չի կարողանալու վախեցնել հային կամ որևիցե հաջողություն ունենալ։ Ես որքան տեղեկացված եմ ևս պաշտոնական լուրերի, մենք որևիցե սահմանային հետ քաշում չենք ունեցել այս օրերի ընթացքում։ Պարոն Հակոբյան, նշեցիք նաև նախաձեռնություն, որ մոտ օրերս գնալու եք նաև Աղավնու, ինչ նպատակներ կան և ընդհանրապես ինչ քննարկումներ եք ունենալու դուք։ Մենք պարբերաբար կապի մեջ ենք մեր Բերձորի Աղավնոյի բնակիչների հետ, որովհետև կարծում ենք, որ այս պահի դրությամբ առաջնագիծը կարծես թե իրենց մոտով է անցնում և մենք պարտավոր ենք լինել իրենց կողքին։ Վերջերս մենք Աղավնոյում էինք, պայմանավորվածություններ ձեռք բերեցինք բնակիչների հետ, որ մեր հանդիպումները պետք է հաճախակի լինել, վաղը նույնպես նախատեսում ենք լինել Աղավնոյում, լինել նրանց կողքին, փորձել նրանց հոգսերի մի մասը կիսվել, վերցնել մեր վրա, ապրել իրենց հետ, այնպես ինչպես Արցախում ապրող մնացած բոլոր բնակիչները։ Ես ասած ծրագրերի մասին դեռևս իրականացման փուլում են դրա համար, այդպես չեմ ուզում ասել, սակայն առիթ կլինի և այդ մասին նույնպես կխոսեմ։ Պարոն Հակոբյան, իսկ այժմ ինչպես է Արցախում ապրող բնակչության բարեհոգեբանական վիճակը, հաշվի առնելով, որ դուք մասնագիտությամբ նաև բժիշկ եք։ Գիտեք, այսօր Արցախում եթե ապրում է հայը, ապա ապրում է այն վճռականությամբ, որ պետք է վերականգնել տվածը, պետք է հասնել նրան, որպիսի մենք կարողանանք շենացնել և անկախացնել մեր հայրենի։ Միայն այդ վճռականությունը կարող է պահել և ապրեցնել այսօր հային Արցախում։ Եվ կարծում եմ բոլոր այն մարդիկ, որոնք այս պահին ապրում են Արցախում, անկախ նրանից մի քիչ կտրտընջան, անկախ նրանից մի քիչ կվախենան, սակայն բոլորը լի են վճռականությամբ, կամային հատկանիշներ դրսևորելու և պատրաստ են պայքարելու իրենց հայրենիքի համար։ Ուղղակի անհրաժեշտ է, որ այդ ամենի չէ ճիշտ և գրագետ կազմակերպվի։ Պարոն Հակոբյան, թերևս ամփոփելով մեր հարցազրույցը, Արցախը ինչ նշանակություն ունի համայն հայության համար այս պահի դրությամբ ամենակարևորը։ Ես կարծում եմ, որ վերջին 30 տարիների ընթացքում Արցախը Հայաստանի Հանրապետության
կյանքում ունեցել է բացառիկ նշանակություն, ես կարծում եմ, որ չկա առանձին Հայաստանի հարց, չկա Արցախի հարց առանձին, այլ մենք ունենք մեկ ընդհանուր հայկական հարց. Հայաստանի Հանրապետության ստեղծման օրվանից աշխարհը իրեն ընկալել է որպես պետություն միայն այն բանի պատճառով, որ ինքը ունեցել է Արցախ։ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները 30 տարի շարունակ ապրել են այն գիտակցման շնորհիվ, այն երևույթի շնորհիվ, որ ունեն ազատագրված Արցախ։ Եվ Արցախ, Հայաստան, Սփյուռք եռամիացնությունը միայն կարող է գոյատևել։ Նրանք առանձին հնարավորություն չունեն գոյատևելու։ Ոչ Արցախը կարող է առանց Հայաստանի և Սփյուռքի լինել, և ոչ էլ Հայաստանը կարող է առանց Արցախի և Սփյուռքի լինել։ Այս երեք եռամիացնության բաղադրիչները իրարից անկախ գրեթե իրանցից ոչինչ չեն ներկայացնում, սակայն այս երեքը որ պահին, որ եղել է միասնական, այնպես ինչպես 90-ականներին, գրեթե տարածաշրջանի ոչ մի ուժ չի կարողացել պայքարել այս ուժի միջև։ Ես կարծում եմ, այս պատճառով մենք պետք է նորից հասկանանք, որ պետք է և Սփյուռքում, և Արցախում, և Հայաստանում իրական քաղաքականություն վարողները լինեն հայանպաստ հայրենասեր մարդիկ, և ես եռամիացնության շնորհիվ հնարավոր է նույնիսկ անհնարինը կատարել։ Պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ձեզան շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում Արցախից վերջին տեղեկություններով մեզ հետ կիսվեց Արցախի արդարություն կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյանը։ Կհանդիպենք։